Ըստեյության իմ հարցը բովանդակալից արդեն հնչել էր, էլեկտրական սակագների մասին էր խոսքը գնում, հոսանքի։ Սակայն մի պուջուրիկ հավելում, եթե հնարավոր է հակիրճ, պարբերաբար մամուլում հայտնվում են տեղեկություններ, որ քննարկվում է էլեկտրականության հասարակ սպառողների, ոչ թե բիզնեսի, այլ հասարակ սպառողների համար գնի իջեցում։ Այո, ունեք տեղեկություն, եթե այո երբ, եթե ոչ, նախատեսում է արդյոք այդ գնի իջեցումը հոսանքի։ Շնորհակալություն Արցի համար։ Իրենք սակագները հաշվարկում են տարեկան ցուցանիշների հիման վրա և վերջի վերանայումը եղել է 2019 թվականի փետրվարի 1-ին, ու ենթադրում եմ, որ մինչև 20 թվականի փետրվարի 1-ը, եթե որևիցե ցնցումներ տնտեսության մեջ չլինեն, դեռևս վերանայում չի նախատեսվում։ Պարոն Աբովյան, արձագանքում եք։ Այո, կներեք, ցուցումները ինչ նկատի ունեք, ինչ առումով։ Օրինակ, էական փոխարժեքի թռիչք կամ նվազեցում, նման տիպի